Այս ջահերի թիվը դեռ մի քանի հարյուրով կավելանա։ Դրանք ապրիլի 23-ին կվարվեն Հանրապետության հրապարակում և երթով կհասնեն ծիծեռնակաբերդի բարձունք։ Այս տարի 700-ից ավելի ջահակիր է գրանցվել միջոցառմանը մասնակցելու համար, սակայն մինչ այդ արդեն ավանդական դարձ է այս ջահերով երթի նախապատրաստական աշխատանքներն են։ Տաշնակցության պատանեկան և երիտասարդական միությունների անդամները աշխատանքը մասերի են բաժանել։ Մենք ամեն տարի նորեն ոնց մոմերը մինոր ջահերը փոխում ենք այս բանը, մեջը ինչ-որ վարելամիջոց են տնում և արդեն որ պատրաստ լինի ջահակիրներին համար։ Երիտասարդները նշում են, սա այն դեպքերից է, երբ ոչ միայն մասնակցությունն է կարևոր, այլև երթի նպատակը հասկանալը, ոչ միայն հարգել ցեղասպանության զոհերի հիշատակը, այլև արդարադատություն պահանջել։ Այս տարի ավանդական դարձած ջահերով երթը կմեկնարկի ապրիլի 23-ին ժամը 19:15-ին Հանրապետության հրապարակից։ Երթի կարգախոսն էլ հատուկ նշանակություն ունի։ Սուլտան գուզել ջել հային զարդնելով մերնում կեզի, էդի ինքը նույն Սուլտանը, Սուլտանի մտածելակերպով ինքոր մեկնա Թուրքիայում նստած, Թուրքիա Ադրբեջան ինքը նույն նայն է, նույն Թուրքն են, դրա համար ենք էդ նույն կարգախոսն ենք ընտրել էլի, ոնց որ մեր բաբերը այն ժամանակները դիերքն են գրել զարդնելով մերնում կեզի, հիմա նույնը մենք ենք արել։ Քանի որ այս տարի հատկապես երկրի շատ ծանր վիճակում, այսպես նշեցիք, այս ժահերով երթը մեր արդար պայքարի խորհրդանիշն է, և այս ջահերով երթի միջոցով մենք ցույց ենք տալու ամբողջ աշխարհին, որ անտարբեր չենք և տեր ենք մեր երկրին, տեր ենք մեր իրավունքներին և չենք հանդուրժելու ուրացումն ու դավաճանությունն այս ամեն ինչ, որ հիմա կատարվում է։ Ջահերով երթը պայքարի խորհրդանիշը և հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված գլխավոր միջոցառումներից մեկն է դեռ 1999 թվականից։ ՀՅԴ-ի երիտասարդական և Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունների նախաձեռնությամբ ցեղասպանության զոհերի ոգեկոչման օրը սկսվում է ապրիլի 23-ի երեկոյան։ Ջահերթով այն պայքարի խորհրդանիշը և արդարության պահանջ ուղղված ինչպես ցեղասպան Թուրքիային, այնպես էլ միջազգային հանրությանը։Ալիսա Մալքոնյան, Հայկ Սուխեսյան, Երկիրն այսօր։